Արևային հողմային ու ջրային ֆոտովոլտային Հայաստանում ընդհանուր առմամբ 500 մեգավատ հզորությամբ կայաններ կառուցելու աշխատանքները կմեկնարկեն շուտով։ Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի եւ արաբական Մազդար ընկերության միջև կնքված հուշագրով նախատեսվում է 500 միլիոն դոլարի ներդրում։ Մազդարի մասնագետները վստահ են, Հայաստանում կան վերականգնվող էներգետիկայի լավագույն պայմանները։ Ըստ Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի գործադիր տնօրենի, այս նախագծով էլեկտրաէներգիան կլինի հնարավորինս էժան։ Մեր գործընկերները աշխարհում ամենացածր գինն են կարողացել ստանալ. 2.99 cents. Այսօր Հայաստանը մոտ 4 cents ան։ But our focus will be մենք հիմնականում կենտրոնանալու ենք առաջնահերթությունների վրա։ Առաջինը արեգակնային եւ հողմային էներգետիկան է։ Հայաստանի էներգետիկան վտանգության տեսանկյունից սա կարևոր գործարք է, գնահատում է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Մինչև 2036 թվականը վերականգնող էներգետիկայի արտադրությունը զգալի կաճի։ Մենք կարողանանք իրականացնել ենթադրաբար մինչև 2036 թվականը մոտավորապես 4100 մեգավատի վերականգնողական էներգետիկայի կայաններ։ Սա ոչ միայն կիլովատների արտադրություն է, այլև նոր աշխատատեղերի ստեղծում։ Վահե Կոստանդյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։